Ստանը 12 շունչա, 3 ընտանիք ենք, 2 տղասա ամուսնացած իրենց տիկինների հետ, ամեն մեկին 2 երեխա, մեկ էլ ես եմ, տիկնոջ հետ, 2 հատ էլ անչափահաս ինձ ունեմ, 2-օրակներ են։ Առանձին տուն ենք ունեցել, մեկը Ստեփանակերտում, մեկը մեր գյուղում, աշխատում են, 2 տղերք էլ ոստիկանությունում են աշխատում, մեկը քրեական հետախուզությունում, մեկը թաղային էր, գալուցել բաները, ազնական գործերը բերել են, հիմա ստեղ ձեռներին է։ Համայնքն էլ է օգնում, չգիտեմ, համայնքին ով է տրամադրում, ես չգիտեմ այդ մասին, բայց մի արանքում տաքսունում դու էին տրամադրում նորմալ, տրանից առաջ միջև տաքսունում դու 4 էին տրամադրում, չենք էլ հասցնում ուտենք, դժգոհ չենք, լուրջ եմ ասում, առանց գովելու, առանց չգիտեմ, բան, նորմալ, ամեն ինչով, հատե մերկ դուրս ենք եկել, մեկը խրամատից, մեկը չգիտեմ, մեր հակիշորերով, տեղավոր էլ են, տունու տվել են, տան մեջ էլ են ատենում եք, ինչ եղել է, հեշ բան չենք ավելացրել մենք։ Իսկ ոչ մի բան չեք բերել ձեր հետ, ու ինչ եք թողել ընդեղ։ Ընդեղ թողել է տաբիտի շապատներով պատմեմ ինչ եմ թողել։ 4 մեքենա եմ թողել, թղթերը ձեռներիս է, 4։ Եվ բեռնատար, եւ մարդատար մեքենա։ Խոշոր տնտեսություն եմ ունեցել։ Ես էլ թոշակառու մարդ եմ եղել, էլի տիկնոջ հետ մեկտեղ զբաղում էինք գյուղատնտեսական աշխատանքներով։ 20-30 հեկտարով ծորեն էինք ցանում, անասուն էինք պահում, խոս, ընկավ, գոմեշ, կով, ամեն ինչ, բենզինի խնդիր կար, մի տեղից հայթայթվեց, մի կերպ, բան, նստենք մեքենաները, 2 օր եկել ենք, մի օր միջև Շուշի, հազիվ, մեր եղբայրական գերեզմանոցից միջև Շուշի, թուրք ու տա, չեմ ուզում դրանց նկարագրեմ, էլի, իրենց ծրագիրը դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ, հայ ազգն էլ գիտի, բայց մեկ այրաս ծրագիրը իրականություն չի դառնա, եթե վերջի մարդը մնա գերեզմանոցին ծաղիկ դնող, դա հայնա լինի։ Շատ է կեպում, ասենք, որ մի քանի կացա ենք դնում, ժարոնիկ ենք դնում գազի վրա, հա իրար օգնում ենք, մենակով չի լինում, որովհետև 12 հոգի ենք, հա երեքով իրար օգնելով, շատ ջերմ ընդունեցին, դպրոցում էլ 2 երեխա ունեմ դպրոցում, շատ ջերմ ընդունեցին, երևի որ ջերմ չունենին, չէինք էլ մնա մի օր ստեղ, շատ լավ, գյուղապետից բռնած հարևաններով, դպրոցը շատ լավ, հաց ենք թխում, ալուրը առնում ենք, տալիս են շաբաթը մի անգամ 4 ծնունդի հետ, յաշիկում լինում է 2 կիլոգրամ ալուր, թխում ենք, առնում ենք։ Զինված կայնա, ձեր հրաման են ստացել, որ երևի չկրակեք էլի իմ բանով։ Ես մի նկարն եք ես փոքր ժամանակներ եմ։ Մեկ էլ ես, իրակող բանում դրած է եղել։ Ես երկրորդ տղես, սենյակն է իր անտանիքով։ Էն է փուճուրը սա քնած։ Սալասարնա, ես 2 տարեկան։ Ինքը փոքր սալասարնա, հա։ Օգնություն վերմակ են տվել պասել։ Մնացածը սաղես դիրուժմա։ Դժվար է, էլի 12 հոգով մի տան մեջ, ախր ամեն մի երեխա իր չարությամբ, իր խաղով, բանով, դժվար է։ Մեր տունը առանձին ապրում ենք։ Դե այստեղ դժվարությամբ պիտի հարմարվենք, ինչ անենք։ Չենք պատկերացնում ինչ է կատարվում, մենք աչքերով ենք։